Կանանց եւ տղամարդկանց իրավունքների հավասարության մասին օրենքն իրականում թաքնված այլասերություն է, ազանգում են ընդդեմ գենդերային այլասերության նախաձեռնության անդամները։ Այսօր նրանք փողոց էին դուրս եկել կանխելու հայ ազգի ոչնչացումը, մինչեւ այդ նախազգուշացնումը։ Գենդեր դա սեռափող անձնավորությունն է, այդ հոմոսեքսուալիստը եւ այլն, սեռական փոքրամասնությունները։ Ես դե խոսում եմ նրանց հավասարության մասին, այսինքն նրանք իրավունք ունեն ամուսնության, նրանք ուրեմն ունեն ուրեմն երեխա որդեգրելու։ Այս բացատրության հետ համամիտ չէ օրենքի համահեղինակ, աշխատանքի եւ սոցիալական հարցերի փոխնախարար Ֆիլարետ Բերիկյանը, նա անհիմն է համարում մեղադրանքները։ Այս օրենքը սեռերի հավասարության հավասար իրավունքների մասին է, տղամարդու կնոջ։ Դա ասողները ուղղակի մանիպուլյացիա են անում տերմիններով։ Պարոն Բերիկյանը վստահ է, երթի մասնակիցներից շատերը պատահմամբ են հայտնվել այնտեղ կամ էլ երբեք չեն կարդացել օրենքը։ Մի մասը դա իր աշխատանքն է, ինքը երևի թե դրա համար նաև բարձրացրվում։ Մյուս մասը հասարակության մեջ իրոք այդ հարցով մտահոգված մարդիկ են, որոնք ցավոք սրտի իրազեկված չեն։ Երթի մասնակիցները պաշտոնական բացատրությունը համարում են ազգադավություն, նրանց վիրավորում է այն բացատրությունը, թե իրենք լավ չեն հասկացել գենդեր սահմանումը։ Հավասարություն պետք է լինի, բայց հավասարությունը չպետք է հասնի այլասերության։ Ինչ է նշանակում, պետք է 18 տարին լրանալուն պես մարդը նոր որոշի ինքը որ սեռին է պատկանում։ Այսպիսի բան ուղղակի անհնարին է։ Ես ցավում եմ, որ իմ ծորը պիտի իր ճանապարհով անցնի։ Ակցիային այսօր միացել էին նաև հոգևորականներ, նրանց փողոց էր դուրս բերել միասեռականության դեմ պայքարը, այլ ոչ թե կանանց եւ տղամարդկանց հավասարության մասին օրենքը։ Ինչ է նշանակում միասեռականություն, դա նշանակում է ազգի չորացում, որովհետեւ տղան տղայի հետ ամուսնանալով չի կարող սերում ունդա պահովել։ Մենք սրան ենք ոչ ասում, թե օրենքը ինչ է ասում, կարևոր չի, օրենքը մեր խղճի մեջ է։ Երթի մասնակիցներն այսօր նաև պահանջում էին փոխնախարար Ֆիլարետ Բերիկյանի հրաժարականը, քանի որ օրենքն ընդունվելուց առաջ հանրային լսումներ չեն եղել։ Փոխնախարը նաև այս պնդումն է հերքում։ Իհարկե եղել է, ընդ որում ասել եմ, եզակի օրենքներից է, որ Հայաստանի բոլոր մարզերում է քննարկվել։ Ակցիայի վերջում մասնակիցները կառավարությանը հանձնեցին նամակ, որում պահանջում էին օրենքը չեղյալ համարել։